ասաց է, որ ըստ էության ավարտվում են ընտրությունները, եթե գաղտնիք չէ, ում ընտրեցիք որպես համայնքի բնակիչ։ Գաղտնիք է։ Իսկ իշխանություն թե ընդդիմություն։ Էդ էլ գաղտնիք է։ Իսկ դուք չեք ուզում ասել։ Պատասխանեմ։ Բայց ինչի եք հարցնում, որ գիտեք գաղտնիք։ Վերջին ամփոփումն ենք անում։ Բարև ձեզ։ Որոշել եք ում պետք է ընտրել։ Որոշել եք։ Այո։ Ում եք ընտրելու, կուսակցություն, Ընդդիմություն թե իշխանություն, գոնե այսպես։ Ես երկուսին էլ դեմ եմ, թե ճիշտ ուզում եք իմանալ։ Դա չեմ ցանկանում պատասխանել այդպես։ Ների շատ հետաքրքիր է իմանալ, դուք որոշել եք թե ում եք ընտրելու։ Միանշանակ։ Հա, Վոլոդյա Գրիգորյան, Լյուդվիգ Գյուլնազարյան։ Ես գիտեմ ովքեր են։ Հա։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն, գոնե եթե անուններ չեք ուզում տաք։ Ոչ ընդդիմություն, ոչ էլ իշխանություն։ Բա ում։ Եթե գաղտնիք չի, կասեք ում ընտրեցիք։ Չենք ասի։ Համայնքապետից, որ հիմա ԺՊ են նշանակված, գոհ եք իր աշխատանքից, Լյուդվիգից։ Բոլորից էլ գոհ ենք, Ազի ջան, մենք գյուղի բնակիչ ենք, դժգոհություն չունենք ոչ մեկից։ Բա որոշումը ո՞նց եք կայացրել։ Մեր սրտի ցանկությամբ։ Եվ ում իշխանություն, ընդդիմություն անուն կտաք։ Ինչու։ Գոնե ընդդիմություն թե իշխանություն, գոնե այսպես ասեմ։ Ոչ մի դեպքում։ Ժամերն ենք ամփոփում, այս ընտրությունները մոտենում են ավարտական փուլին, շատ հետաքրքիր է, որոշել եք ում եք ընտրում։ Երկրորդ մասը լինելու է, բայց Այ դա չգիտեմ, չեմ կարող ասել։ խորոված բան էլ թեթև է հենց։ Դե չգիտեմ, մենք Դե գնացի խորովածին ուրեմն ես։ Խորովածովն է թեկնածուներից։ Իշխանական Լյուդվիգը Գյուլնազարյան։ Անունն ասեմ։ Հա, ում եք որոշել։ Պարտադիր անունն ասեմ։ Ասեք էլի, եթե գաղտնիք չէ, ասեք։ Մի հոգի կա իմ քրոջ տղեն է։ Ո՞վ է ձեր քրոջ տղան։ Դե կարաս ասես ով է։ Վոլոդյա Գրիգորյանը, Հələ լավ Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Արա, բայց ցավը տանեմ, արա հրաշք ես դու։ Եկել եք Բայց գոհ եք իր պաշտոնավարումից։ Բա իհարկե։ ԺՊ։ Հա, ինչ է արել համայնքը։ Բա որ կրակոցների Ինչ ա արել։ Կիզակետում էր հայտնվել, դա ոչինչ չի ասում։ Հա, բնակիչներն ասում են գնացել էր աջափնյակում, հայ կրիմինալ է, ամեն դեպքում ԺՊ-ն, բայց մեր կրիմինալ Լյուդվիգը պատմություն։ կրիմինալ, դա բացառվում է։ Եթե դա Բա ինչի հրաժարական տվեց։ Ի՞նչն էր պատճառը։ Կրիմինալ ինքը չէր կարող լինել։ Ասեմ ձեզ։ Իմ քրոջ տղեն է, մեր դաստիարակությունն է, ասեմ ձեզ։ Վիշի դաստիարակություն աստեցինք, դե ոնց կարող կրիմինալը կրակել։ Ինչի հրաժարական ներկայացրեց ու նորից առաջադրվեց, ո՞րն էր պատճառը։ Դա գաղտնիք է։ Գիտեք այդ գաղտնիքը, բայց դուք Իհարկե, ինչ։ Պատճառները Ես գիտեք։ գիտեմ, քանի հատ հավ կա փարաքարում ու քանի հավի տակը քանի հատ ձուկ կա դրած, քանիսը ճուտ կդուս կա, քանիսը կլականա։ Հիմա դուք վստահ եք Լյուդվիգ Հիմա իմացա՞ք Գյուլնազարյանը հաղթելու է։ 100% հաղթելու է։ Ինչի՞ մասնակցում։